Շարմազանովի հետ։ Պարոն Շարմազանով, նախ դատական նիստի մասին, թեև ներքաղաքական օրակարգային հարցեր էլ կան կուտակված, ինչ սպասել այսօրվա դատական նիստից։ Դե, եթե իրավական առումով նայենք, պետք է Արմեն Աշոտյանը ոչ դատապարտված լիներ, ոչ մեղադրյալի աթոռին լիներ։ Տեսնենք, առաջ չընկնենք, տեսնենք ինչ կլինի։ Բնականաբար Արմեն Աշոտյանը քաղաքական բանտարկյալ է եւ շուրջ 2 տարի գտնվում է անազատության մեջ, այս պահին տնային կալանքի մեջ, եւ ես կրկնում եմ, որ իրավական գործընթաց կիրառելու դեպքում Արմեն Աշոտյանը պետք է եւ մեղադրյալի կարգավիճակ չունենա եւ նաեւ այս խափանման միջոց, բայց դա դատարանի որոշումն է, ես չեմ ուզում հիմա առաջ ընկնել եւ դրա մասին խոսել։ Պարոն Շարմազանով, իմփիչմենտի գործընթացը փաստորեն մտնում է գործնական փուլ, ձեր ակնկալիքները որոնք են եւ հնարավոր է արդյոք մինչեւ ընտրությունները կոնկրետ հասնել ինչ-որ արդյունքի։ Տեսեք, ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը կործանում է Հայաստանի երրորդ հանրապետությունը։ Կործանում է ոչ միայն երրորդ հանրապետությունը, այլ նաև ազգային ինքնության հիմքերը։ Եվ պատահական չէ, որ նա այդ վերջին մեկ շաբաթվա ընթացքում ինքը եւ իր ամբողջ թիմը հարձակում են սկսել Հայաստանյան Առաքելական եկեղեցու վրա եւ նրա հայրապետի։ Սա պատահական չէ։ Սա հարձակում է հայ ինքնության, հարձակում է հայոց պատմության, հարձակում է հայ ազգի նկատմամբ։ Եվ յուրաքանչյուր իրեն հայ համարող ու առաքելական համարող մարդ պետք է կանգնի կաթողիկոսի եւ վեհափառի, վեհարանի եւ մեր եկեղեցու կողքին։ Նիկոլ Փաշինյանը ով է, որ ինքն է առաջարկում կամ պնդում, որ վեհափառը պետք է հրաժարական տա։ Մեր եկեղեցին Սուրբ Թադևոս եւ Բարթողիմեոս առաքյալների կողմից ստեղծված Քրիստոսի եկեղեցին է, կաթողիկոսը գտնվում է Լուսավորչի գահին, կաթողիկոսը Աստծո օծյալ է, անկախ իր անձից, եւ Նիկոլ Փաշինյանը ով է։ Նիկոլ Փաշինյանը ցանկանում է մեր եկեղեցին դարձնել աղանդավորական եւ ուզում է աղանդավորականներով, այդ աղանդավորական շարժումներում արտասել։ Սա ոչ Պավլիկյան շարժում է, Նիկոլ Փաշինյանը նոր Պավլիկյան շարժում ունի, բայց մենք տեսանք Պավլիկյանները եւ Թոնդրակյաններն էլ ինչ տխուր հետևանք ունեցան։ Սա կաթողիկոսի մասով, ժողովուրդ ջան, մենք բոլորս պետք է կանենք մեր եկեղեցու հետ, պետք է անենք, որովհետեւ այո, մենք եկեղեցին դա հավատավոր ժողովուրդն է։ Իսկ Նիկոլ Փաշինյանը կոչ անում, չեմ կարծում, որ որևէ հավատավոր քաղաքացի նրա կոչին ընդունի։ Եթե ընդունում է, նշանակում է նրանք ոչ թե հավատավոր քաղաքացի են, այլ հայ առաքելական եկեղեցու եւ հայ ազգի հակառակորդներ։ Եվ իրականացնում են, ավարտեմ, հերթով բոլոր պատասխան, եւ իրականացնում են այդ Փաշազադեի, Ադրբեջանի, Թուրքիայի օրակարգը։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում իրականացնում է Թուրքիա եւ Ադրբեջանի օրակարգը։ Իմ խոսքն է, կոչն է, որպեսզի բոլորս պինդ կանգնենք մեր կրոնի, մեր ազգային միակ ինստիտուտի մնացած եկեղեցու եւ նրա վեհափառի հետ։ Երկրորդ, ինչ վերաբերում է իմպիչմենտին։ Այո, անվստահության գործընթացը մեկնարկել է, եւ մենք տեսնում ենք, որ այլևս ներքաղաքական օրակարգի գլխավոր հարցն է։ Երկու ճանապարհ կա Նիկոլ Փաշինյանից ազատվելու, դու մեկը չհաշվենք, մեկը անվստահություն հայտնելն է, երկրորդը ընտրություններն են։ Ընտրությունից 1 տարի դեռ կա, եւ ես մեկ անգամ չէ, որ ձեր եթերներում, հարգելի գործընկերներ, նշել եմ, որ հայ ազգի համար, յուրաքանչյուր ընդդիմադիր եւ սրտացավ քաղաքացու համար մեծ շռայլություն կլինի սպասել մինչեւ հունիսի ընտրությունները, թե այս մեկ տարվա ընթացքում Նիկոլ Փաշինյանը էլ ինչա հանձնելու։ Այս ընթացքում մենք պետք է իրականացնենք անվստահության գործընթաց։ Սա ոչ թե նոր վարչապետ ընտրելու գործընթաց է, դրա վրա չպետք է կենտրոնանանք։ Սա վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց է, որը Պատիվ ունեմ խմբակցությունը այլևս ստորագրել է։ Հայաստան խմբակցությունը իր կարծիքը արտահայտել է եւ նշել է, որ պատրաստ է 28 պատգամավորի ստորագրությունը չերիկով տալ եւ կոչ է արել կամ առաջարկ է արել բանակցությունների։ Ես կարծում եմ, բանակցությունները կլինեն եւ շատ դրական են վերաբերում այդ հայտարարությանը։ Գլոբալ առումով ավարտեմ։ Այլ տարբերակ չկա։ Անվստահության հայտնելու գործընթացը մտել է։ Այսինքն, եթե մենք ուզում ենք, որ այս մեր պետության կործանարար ընթացքը կանգնեցնել, պետք է քայլ անենք։ Այդ քայլը երկու հատ է։ Մեկը ընտրություններն է, ընտրությունը հունիսի 7-ին է։ Մի տարի պետք է սպասենք, թե մի հատ վեհափառի վրա հարձակվի, հետո ընտանիքի վրա հարձակվի, հետո Տիգրանաշենը տա, հետո խաղաղության պայմանագիր կոչվող Հայաստանի ադրբեջանացման, էլ ինչ պետք է անի։ Եվ ես այդ իմաստով կարծում եմ, որ մենք պետք է կենտրոնանանք ոչ թե անձերի վրա, ոչ թե հանրապետականն առաջադրել, ով է առաջադրել, այլ պետք է կենտրոնանանք անվստահության գործընթացի վրա։ Սա վարչապետին անվստահության հայտնելու գործընթաց է, որը ըստ սահմանադրության պետք է լինի թեկնածու հանուն ազգանուն, որպեսզի մենք կարողանանք այդ անվստահությունը տալ։ Եվ առաջադրվել է ֆրակցիան Դավիթ Համբարձումյանի թեկնածությունը, որին ես շատ դրական եմ վերաբերում, մարդ է, որը 18 թվականից սկսած ամեն օր պայքարել է Նիկոլ Փաշինյանի ռեժիմի դեմ, ի դեպ, Նիկոլ Փաշինյանի ռեժիմի առաջին քաղաքական բանտարկյալն է, մայիսի 31-ին 2018-ին Դավիթին ձերբակալել են, կալանավորել են, շուրջ 3 ամիս Դավիթը նստած ա եղել Սովետ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում, դրանից հետո մարդը դուրս է եկել, ոչ թե շատերի նման զադնին քաշել, նստել է իր ընտանիքով ա զբաղվել, այլ պայքարի հետ ա եղել։ Երբ որ նոյեմբերի 13-ին մեզ կալանավորեցին, Դավիթին էլ իմ հետ են կալանավորել։ Այսինքն, պլյուս դրան 21 թվականին այս մարդը հաղթել է ընտրություններում Մասիսի քաղաքապետի, ում ա հաղթել, Նիկոլի ԿՊ-ին ա հաղթել։ Հիմա մեզ պետք է էս առհասարակ, էս անվստահության գործընթացը նպատակին հասնելու համար թեկնածու, որը Ա ունի փորձ, Բ անկոտրում կամք ունի, Գ ունի ազգային արժեքներ։ Այս մարդը երեքն էլ ունի։ Պարոն Շարմազանով, ԿՊ-ից ասում են, որ մեզ ավելի լավ լավություն, քան հենց Դավիթ Համբարձումյանի թեկնածություն առաջադրելը չեն կարող անել ու տեսանյութեր են հրապարակում, Ինչ տեսանյութ։ Մկահարույց։ Ասա, բա որ լավություն եք անում, այդ տեսանյութեր հրապարակում։ Կտեսնենք, էլի ասա, Դավիթ Համբարձումյանի մասնակցությամբ տեսանյութեր են ավելի Եվ հրապարակում։ Որ Ասում են, որ տեսանյութ է։ սա լավություն էր մեզ։ Դավիթ Համբարձումյանը այդ գործով արդարացվել է։ Գործը կարճվել է։ Դավիթ Համբարձումյանը, եթե 18 թվականի Էրեբունի գործի մասին է, Դավիթ Համբարձումյանը այդ գործով մեղադրյալ չէ այլևս։ Այդ մարդու վրա քաղաքական ճնշում են բանացրել։ Նիկոլի ժամանակաշրջանում այլևս այս պահով այդ գործով Դավիթը մեղադրյալ չի։ Մարդը 3 ամիս նստել է, ինքը մեղադրյալ չի այդ գործով։ Այսինքն, ինչ է, կամ դուք ինչ կարծում եք, ԿՊ-ն պիտի որևէ մի հանրապետականի կամ որևէ մի ընդդիմադիրի թեկնածություն ծափահարություններով դիմավորել։ Դե որպեսզի նախաձեռնությունների ավարտին հասնի, նրանց ձայներից Ամեն ինչ հերթով ա լինում, դանդաղ շտապեք, սա մի օրում Մոսկվան չի կառուցվել։ Մի ամիս առաջ, 2 ամիս առաջ, նույնիսկ ընդդիմադիր դաշտի ճնշող մեծամասնությունը անլուրջ էր համարում այս գործընթացը։ Հիմա արդեն գործը հասել է նրան, որ ունենք Ա թեկնածու, Բ երկու խմբակցություններ արդեն պատրաստվում են օրակարգի շուրջ քննարկել։ Եղա որ օրակարգի գլխավոր հարցը դառնում։ Հիշում եք, որ 2 ամիս առաջ մարդիկ իմպիչմենտից խոսում են, սա ասում են, դե անլուրջ է, էս է, Հայաստան դաշինքի դեմ է, բա որ Հայաստան դաշինքի դեմ է, ո՞նց է հիմա քննարկում գնում։ Այսինքն, այդ բանն էլ փարատվեց, չէ՞ որ Հայաստան դաշինքի դեմ չի։ Ոչ Հայաստան դաշինքի դեմ է, ոչ Ռոբերտ Քոչարյանի դեմ է։ Սա ուղղակի հստակ գործընթաց է Հայաստանի կործանարար գահավիժումը կանգնեցնելու։ Վերջ։ Շնորհակալ եմ։ Պարոն Աշոտյան, հաշվի։